Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, սիրելի իմ հետևորդներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս պահին մենք գտնվում ենք ազատամարտիկ Գարիկ Գրիգորյանի նույն հայտնի գնդի որդու հայրական տանը։ Փորձելու ենք տիկին Կարինեի հետ խոսել մեր ազատամարտիկ Գարիկ Գրիգորյանի, նրա անցած ճանապարհի եւ այն պատմության, այն առեղծվածային պատմության մասին, թե ինչպես, ինչ պայմաններում անհայտացավ Գարիկ Գրիգորյանը։ Եվ այսօր օրը պատահական օր չէ, այսօր հոկտեմբերի 28-ն է, վերջին անգամ էր, որ Արցախում նրան տեսան իր ընկերները եւ այլևս կապը նրա հետ կորավ։ Ես կխնդրեի տիկին Կարինե, պատմեիք ինչպես նախ լուրը հասավ ձեզ, առհասարակ ինչ նորություն կա այս Գարիկի դեպքի հետ կապված, հա, ինչ նոր տվյալներ կան, վերջին անգամում եք դիմել, ում եք հանդիպել, հետաքրքրվել եք, թե ի վերջո ինչ նորություն եւ ինչ տվյալներ կան Գարիկ Գրիգորյանի անհետացման այս պատմության հետ կապված, խնդրեմ։ Հոկտեմբերի 28-ին լսեցիք, որ Գարիկը անհայտ կորել է։ Ով ձեզ տեղեկացրեց, տիկին Կարինե։ Ճիշտն ասած, ինձ մի քիչ ուշ տեղեկացրեցին, իր ընկերները այնտեղ զորքում սմենափոխ արել, սմենափոխի ընթացքում Գարիկը ասելա, որ ինչ-որ գեներալի հետ պետք է հանդիպեմ ու ուզեցելա, որ դուրս գա։ Դա Կարմիր շուկայի տարածքում է եղել։ Այո, մարտունի 2-ի ճարտարի հարակից ճարտար, Կարմիր դեպի գնացող Կարմիր շուկայի մոտ։ Իսկ այնտեղ ընկերները, որ սմենափոխը անելու ընթացքում, դե ընկերները ասել են հրամանատար, դե Գարիկը ինքը հենց հրամանատար է եղել, ուներ 3 վարդ զինվորներ, առաջի օրվանի սեպտեմբերի 28-ից ինքը պատերազմի մասնակցել է մինչև հոկտեմբերի 28-ը, որ ինքը կորել է, առաջի օրվանից այդ թեժ կռիվներին մասնակցել է, Հադրութի կռիվներին, բոլոր կռիվներին մասնակցել է իր զորքով։ Երբ որ ուզեցել է դուրս գա, տղաներն ասել են մենք էլ գանք, բայց Գարիկը չի թողել, ասել է, որ ես պետք է հանդիպեմ գեներալի, բայց որ գեներալի հետ է հանդիպել, ոչ մեկը տեղյակ չեն, ինքը չի ասել, որ գեներալի հետ է հանդիպել։ 2-3 ժամ հետո Գարիկին զանգել են, Գարիկից տեղեկություն չի եղել, 2-3 ժամ հետո տղաները խառնվել են, որ չկա մեր հրամանատարը ու մի խոսքով մինչև այսօր Գարիկից տեղեկություն չունենք։ Այդպես էլ չիմացաք ով էր այդ գեներալը, ում պետք է մինչև այսօր ես չգիտեմ այդ գեներալը ով էր, որ իմ բալի հետ ուզեցել էր հանդիպել, այդ հանդիպումը տենց էլ չգիտեմ եղավ, թե չեղավ, այդ հարցը ես իմ մոտ մութ է մնացել, մենակ իմ մոտ չի մութ մնացել, բոլորի մոտ էլ մութ է մնացել իմ Գարիկի հարցը, որ մինչև ասում են ինչ-որ մեքենայով, սպիտակ մեքենայով գնացել է, հետո այդ հետքերը կորել են, անհետացել է, Չէ, այդ սպիտակ մեքենայի հետ ինքը կապ չունի, ինքը ընդամենը եղել է իր մեքենայով, իր մեքենայով ինքը գնացել է ու ճիշտն ասած հետո մենք 4 տարի հետո, նախանցյալ տարի, 3 տարի հետո մենք իմ տղան Գևորգը այդ թուրքի կանալով, մի հատ կանալ կա թուրքական, այդ կանալով իմ տղու մեքենան գտավ, որը որ գտնվում է որտեղից որ ինքը կորել է մարտունի 2-ում։ Այո։ Այդ մեքենան ինքը լրիվ տրաքած վիճակ էր ու կողքն էլ Վայենի մեր պաշտպանության նախարարության մեքենան էր ու այդտեղ էլ հենց Գարիկի մեքենան, մենք տղայիս հետ բան եղանք, վերցրեցինք, վազեցինք դեպի պաշտպանության նախարարություն, այնտեղ հետաքրքրվեցինք բան, այնտեղ ասեցին, որ ճշտեցին, որ իրոք մեր մեքենան է, դե մենք չէինք հասկացում, որ մերն է, բայց իրանք էլ ճշտեցին, որ մեր մեքենան է, բայց տրաքած վիճակում, բայց այնտեղ մարմին չկար, այսինքն մարմին կար, մոխրացած էր,
ասեցին, որ ինչ որ մի հատ կոդ կա, որ այդ կոդը Գարիկին կարող է Գարիկը լինի, հետո չգիտես ինչի փոշմանեցին, ասում են այդ կոդը չի համընկնում, ոչ թե չի համընկնում, ուղղակի այնքան մոխրացած է, որ անհնար է էլի, որ իրան փոխեն, որ հասկանան կարողանան փորձաքննություն իրականան։ Տենց էլ այդ հարցն էլ մնաց, մինչև որս բոլոր դռներն էլ ծեծել ենք, ներքին գործերը երևի մի 100 անգամ մտել ենք, դուրս ենք եկել, նույն պատասխանն է, որ ինքը կորել է, անհայտ կորած է։ Ռազմա բոլոր քննչականները, բոլոր պաշտպանության նախարարություն, խաչ կարմիր խաչ, մի խոսքով, բոլոր տեղերը մենք դռները ծեծել ենք ու ոչ մի պատասխան չունենք մինչև առ այսօր։ Վարկածների մասին, ինչ վարկածներ կային, թե ինչ պայմաններում է անհետ կորել Գարիկ Գրիգորյանը։ Ճիշտն ասած, մի անգամ զանգեցին, ասեցին, որ Գարիկին իբր թևերը կանդալած հիվանդանոց են տարել։ Մենք վազեցին, գնացինք, տեսանք, այդպես բան չկա, հիվանդանոցում տենց դեպք չի եղել։ Ասենք մի քանի բաներ եղել է, որ սուտ է դուրս եկել։ Ինչ որ ԱԱԾ մեկուսարանում է։ Հա, իբր ԱԱԾ-ի մեկուսարանում է, էլի սուտ է դուրս եկել, քանի անգամ ԱԱԾ-ն ինձ պատասխանել է, որ մայրիկ ջան, տիկին ջան, ձեր որդին անհայտ կորել է մարտունի 2-ում, Ճարտարի հարակից ճանապարհի վրա, Կարմիր շուկայի մոտ, մոռացեք այդ, ով ձեզ որ տենց բան ասում, ոչ մեկի ասածը մի հավատացեք, մենք ձեզ կարանք ասենք մենակ այդ մի բանը, որ ձեր տղեն անհայտ կորել է հենց այդ ընթացքում, այդ ժամանակ էլ ինչ որ այդտեղ եղել է ուժեղ ռմբակոծություններ ու ռմբակոծություններից հետո հիմա այդ ավտոն, որ մենք գտել ենք, մտածում ենք կարող է հենց այդ ռմբակոծության պատճառն է եղել, չգիտեմ։ Բայց մարմինը չկա։ Բայց հիմա մարմինը չկա։ Մեքենան լրիվ այրված վիճակ էր, Նաև կային հետքեր տրակոցների։ Հիմա իմ տղան, ես տենց բաներից չեմ հասկանում, իմ տղան ասեց, որ ոնց որ իրա ոչ թե ոնց որ այդ այրվածից բացի իրա ավտոյի վրա տրակոցների հետքեր էլ ա եղել։ Իսկ մարտական ընկերները այս ընթացքում տիկին Կարինե վստահ եմ, որ նաև այդ հետքերով եք գնացել։ Իրենք ինչ վարկածներ են ներկայացրել, ինչ վերջին պահին, օրինակ, ով է տեսել Գարիկին, ինչ խոսակցություն են ունեցել, ինչ են պատմում մարտական ընկերները Գարիկ Գրիգորյանի։ Ասեմ, Գարիկին ընդհանրապես բոլորը ճանաչում են որպես զորավոր, ուժեղ, ինքը կռված տղա, իրոք հայրենասեր տղա, ու բոլորի միտքը, խոսակցությունը այնա, որ չեն հավատում, որ Գարիկը կարար Գարիկի նման տղեն կամ գերին գներ կամ զոհվեր, որովհետև մի տեսակ հավատք չկա, որ ինքը հենց ուժեղ տղա էր, բայց գնդակը չի նայում, ուժեղ էր, թույլ էր, ինձ թվում է։ Պատմեցիք, որ 14 տարեկանից Գարիկը հենց փոքրուց էլ 14 տարեկան, այո, Գարիկը փոքր տարիքից 14 տարեկանից հետո իր պապան էլ անհայտ կորավ, 42 տարեկան 92 թվին Արծվաշենում իր պապան տանկի վրա տրաքեց, տանկի վրա։ Հիմա Գարիկն էլ էլի ավտոն գտել ենք վառված, հիմա չգիտեմ ճակատագրին են վառվել է, հա, նույն ինքը ավտո, նատանք, մի խոսքով դրանից հետո էլի իմ ամուսնու վրով էլ, ասենք պատմում էին, մի օր մեկը ստեղ տեսանք, ընդեղ տեսանք, իրականում Գարիկը էդի լսելով, ինքն էր մի քիչ տարիքը ուժեղ տղա, այս նկարի մեջն է, հա, ինքը բոյով ջանով տղա, ասում էր, որ բանը գնում էր, երկրապա գրվում էր, որպես կամավորական գնում էր, հետո գնում էի ընկերներին խնդրում էի, ստեղից ընդեղից դաշտի մեջից
իրանք հանում բերում էին։ Դուք նաև մեծ լուսանկարներ ցույց տվեցիք, ես Հա, ինքը կխնդրեի, որ մենք դրանից նաև հետո պատերազմից մեր հետո հետևորդներին Գարիկս, հա, ինքը արդեն երկրապայի որպես երկրապայի լիդեր էր։ Ահա։ Այսինքն 14 տարեկանից Գարիկ Գրիգորյանը արդեն ընտրել է իր ճանապարհը Հա։ եւ Ու ինքը այդ տարիքից միշտ իր անկերներ իրանից մեծ են։ Ինքը ճիշտ է, բոյով ջանով թափով տղա է, բայց մոտեցնեք մի փոքր հա, էլեկտրոնին։ բոյով թափով տղա է, բայց իր անկերները բոլորը երկրապահի լիդեր տղերք են, ուժեղ Այո։ տղաներ են, ու ինքը աշխատում էր, որ միշտ իրանց հետ շփվեր, իրանց հետ էր Այո։ բոլոր այս նկարների մեջ ինքը Այսինքն ճանապարհ է անցել։ Այո, ինքը երկրապահական այո, ես այս նկարը ցույց տամ, ճիշտ ցույց տամ։ Այստեղ ամբողջ երկրապահի միության այն ժամանակ ամենավերջում Գարիկն է։ այսի Գարիկն է, ահա։ հա, ինքն է Գարիկն է, բոլոր տղաների հետ առաջը նստած, միշտ սիրում ինքը լիդեր է, ամբողջ կյանքում ինքը լիդեր է, ինքը միշտ սիրել է առաջին նստի, լավ տեղը նստի, որ ինքը միշտ երևա, որ ինքը ուժեղ է, որ ինքը զորավոր է, ինքը միշտ լիդեր է։ Տիկին Կարինե, երբ որ գալիս էր Գարիկ այդ օրերին, եթե չեմ սխալվում, 2 անգամ, հա, կարծես թե հերթափոխ կատարելու հետ կապված ինքը գալիս էր, հա, ինքը ինչ էր պատմում, որ ինչ է կատարվում մարտի դաշտում։ Ճիշտն ասած մարտի դաշտում ինքը ոչ մի բան չէր պատմում, չէր պատմում, որովհետև նախ մենք չենք կարում իրան տնայինք, որովհետև իր օֆիսը որ ինքը նստում էր, տղերքը գալիս էին, նախ ես կարոտով էի նայում իմ տղուն, որովհետև չէի կարում իմ տղու հետ զրուցեի, որ իմ տղու կողքեր այնքան տղերք կային, այնքան կռվող տղերք էին, որ իր հետ պետքա դուրս գային ու իրանց հետ իրանք որոշում էին ոնց դուրս գան, ինչ պետք է անեն, ինչ պետք է հագուստ վերցնեն, ինչ մի խոսքով ես ինքը ժամանակ չէր ունենում, անգամ գար մի կտոր հաց ուտեր, միշտ կոֆե, ամբողջ օրը կոֆե, այդ տղերքի հետ ու կարոտով եղելա որ պատի տակ այսինց կանգնել եմ, պատի անկյունից նայել եմ Գարիկին, որ կարոտով նայել եմ, որ իմ բալին տենամ ես չէի կարում իրան տենայի, չէի կարում իր հետ զրուցեի, անգամ են վերջի անգամ ձեզ մոտ է եղել, բայց էլի բայց ինձանից հեռու էր ինքը, բայց ինձանից հեռու էր։ Այն մի մոմենտը, որ իրանք դուրս էին գալիս արդեն Հայաթից, որ պետքա շարժվեին, այդ րոպեին է իրան տենում, որ փաթաթվում է եւ բացում է։ Վերջին անգամ որ գնաց, ինչ ասաց ձեզ Գարիկ Գրիգորյանը, տիկին Կարինե, հիշում եք, ինչ զրույց ունեցաք մայր եւ որդի այդ օրը։ Ես ոնց որ իմ մոտ նախազգուշացում էր, թե ինչ էր, ես անտանելի վատ էի, ոչ թե անհանգիստ էի, ով տենում էր ինձ, ասում էր, այս կնիկը չի ապրելու։ Ես այդ աստիճանի վատ էի։ Ես չգիտեի մեծ ինչ է կանխազգացողությունները ավելի վատն էին։ Ինձ իսկորիով տարան հիվանդանոց, Գարիկը եկավ ինձ ինքը անգամ մի մոմենտ եկավ ինձ իսկորիով որ տար, չէ, բանը Երևանի հիվանդանոց որ տարան, կալյասկով ինքը եկավ սենց գլուխս սենց բան անելով, սենց ոնց որ շոյելով, հա, ու սիրտը լցվավ ինքը գնաց։ Ասեց մամա ես ժամանակ չունեմ, այն աղբոր ասեց նայեք իրան միջև ես ժամանակ չունեմ։ Ուզում եք այդ պահին Գարիկին ասել, որ կանգ առնի, մնա ձեզ մոտ, հա։ Ես Գարիկը նենց տղա էր, ես Գարիկին չէի կարող ասել, էսի կարելի է, էսի չի կարելի, Գարիկ էսի մի արա, որովհետև Գարիկը ուրիշ բնավորություն ուներ, ինքը իմ հետ շատ կապված էր, անգամ որ հենց իջնում էր, չէ, ճանապարհից ասենք, որ գալիս էր պիտի ձոր տեղափոխեր կամ սնունդ տեղափոխեր, զանգում էր, ասում էր, մամա արի, մաման գնում էր, բայց մամային հերթ չէր ասնում, որ մամայի կողքը մնար, ինքը սաղ տղերքի կողքն էր։ Մի օր էլ առիթ եղավ, ասեց մամարի նստի, իրա կրեսլոյի կողքը նստեցի, մեկ էլ տեսա տղերքը նորից սա բոլոր եկան հավաքվան կողքերը, ես հանգիստ ու բան արեցի դուրս եկա իրա մոտից,
չգիտեմ։ Տիկին Կարինե, իսկ այս տարվա մասին եթե խոսենք, հա, մենք նախկինում էլի նշեմ, որ երբ որ անդրադառնում էինք այս դեպքին, երբ որ խոսում էինք Գարիկ Գրիգորյանի անհետ կորելու այս առեղծվածը, հա, փորձում էինք հասկանալ, այնտեղ նաև անուններ էին հոլովում ամենատարբեր, ընդհուպ միջև գեներալ Վիտալի Բալասանյան, որ ունեցել են ընդհարում ըստ տարածված տեղեկությունների, հա, որ ինչ-որ ներքին այսպես խոսակցություններ են եղել տհաճ եւ այլն, օրինակ ձեզ նմանատիպ տեղեկատվություն ձեզ էլ է հասել կամ մարտական ընկերներից կամ շրջապատից եղել են մարդիկ, ովքեր պատմել են այդ մասին կամ ակնարկել են, որ նման բան եղել է։ Ակնարկել, շատ մարդիկ են ակնարկել, որ ինքը գեներալների հետ է հանդիպել Եվ ունեցել է տարաձայնություններ։ Եվ ունեցել են, որ ինքը հրամանները չի կատարել, ինքը, ասենք, բնավորությամբ ինքը Իսկ ինչ հրաման պետք է կատարել, որ դե չի կարող է կատարել։ բանակում ունենց մի բան ա եղել, որ ինքը չի վստահել, չի արել, չի լսել։ Տղաները առավել մանրամասն Չեն ներկայացնում, բայց ասում են, որ ինքը կարար կանգներու գեներալին ասել, որ ես ոչմ, ես այս բանը չեմ անում, իմ զորքի հետ գործ չունեք։ Այսենք եղել է տղաները, որ ինձ ասել են, որ ինքը կտրուկ ասել է, մինչև ես չլինեմ, ոչ մի գեներալ կլինի, ով կլինի իմ տղու։ Այսինքն այդ տեղեկությունները այնքան էլ անիմն չեն, որ որոշակի հակասություններ եղել են։ Այո, ասում էին, որ ինքը չի ենթարկվել, չի լսել։ Ինքը Ես գիտեմ, որ ինքը բնավորությամբ շատ բան տղա էր։ Սկզբունքային էր։ Այո, սկզբունքային էր ու իր ասածը պետք է ասեր ու աներ։ Ինքը չէր իջնի, չէր կոտրվի, ավելի ճիշտ, ինքը չէր կոտրվի։ Եթե զգար այդ բանը սխալ է, ինքը չէր կոտրվի ու չէր անի։ Ինչ է ասում ներքին ձայնը ձեզ, Տիկին Կարինե, որ Գարիկ Գրիգորյանը վերադառնալու է, դուք սպասում եք նրան, ներեք գուցե մի փոքր անհամեստ է հարցը։ Ես շատ կուզեմ, որ իմ տղեն գա, շատ կուզեմ։ Կուզեմ, որ իրան այսպես դուրը բացվի ու ես իրան տենամ, այսպես իմ համար կլինի էդի մի հատ ուրիշ աշխարհ, բայց որ ես երազներ եմ միշտ տենում։ Ինչ եք տեսնում։ Այն ես իմ երազներին առաջի օրվանից եմ հավատացել, որ ինքը միշտ տեսել եմ, որ ինքը իր պապայի հետ է, կամ եկել է առաջ չի եկել է տուն չի մտել, գնացել է։ Կարծում եք, որ ֆիզիկապես չկա Ես դա զգում եմ, շատ վատ բան եմ ասում իմ համար, բայց որ իմ երազներին ես որ լսում եմ, իմ սրտով ես կուզեմ, որ ինքը գա, բայց ես չեմ հավատում ու չեմ հավատում, որ անգամ որ իմ երեխեն իր մահով Թուրքի գնդակից է ընկել։ Թուրքի գնդակից է ընկել։ Ես դրան էլ չեմ հավատում։ Ես հավատում եմ իր այդ բնավորության համար, որ իմ բալին պատժել են, այսօր ինքան հեշտ է պատժելը, ով ուզում է պատժում է։ Դա ձեր այսպես մայրական նոր բնազդի և ձեր ներքին ապրումների Ներքին ապրումներն շատ տղաներ են ասում, որ Գարիկը տենց չէր կարա կորեր, Գարիկին մի բան արեցին։ Ես դա եմ ուզում հասկանալ։ Բոլորն էլ ասում են, որ ընկերները եւս այդ կարծիքն են։ Ասում են Գարիկի մի բան արեցին։ Հետաքրքիրն է նա, որ վերջերս փոքր Ո՞վ է եղել վերջին պահին Գարիկ Գրիգորյանի հետ այդ Կարմիր շուկայի տարածքում։ Մենակ է եղել ոչ մեկ, ինքը ոչ մեկին չի տարել։ Այդ էլ իր բնավորությունն է ասում, որ ինքը իր զորքը նենց էր պահում, ատամներով պահում էր,
որ ինքը չի ուզեցել որ Այսինքն ըստ տղաների ներկայացրածի մարտական ընկերների Գարիկ Գրիգորյանը Կարմիր շուկայի տարածքում մենակ է եղել այո, մենակ է գնացել, ոչ մեկին չի տարել, անգամ որ 2 ժամ հետո մենակ գտնվել է այդ տարածքում։ Ու 2 ժամ հետո որ Գարիկը չի պատասխանել իրանց զանգերին, ամբողջ տղաները իր զորքը, չգիտես ինչի, իրանք ինչ կասկածա իրանց մեջ եղել, որ ամբողջ զորքով գնացել են Ղարաբաղում ներքին գործերում բունտ են արել։ Որ կապը կորցրել որ Գարիկի կապը կորել է։ Մի գիշեր իրանք մնացել են ներքին գործերում, փակված, որ իրանք բունտ են արել, որ Գարիկին գտնեն։ Ու հետո բաց են թողել, իրանց ասել են, որ իրոք մենք Գարիկից տեղյակ չենք, որ Գարիկին բերեինք ստե, մենք ինչ պետք է անեինք Գարիկին ինչի համար։ Ես է Ղարաբաղ եմ հասել, գնացել եմ Ղարաբաղ, ներքին գործերը, ընդեղից էլ հեսա այս մի հատ բանը։ Իսկ մինչ Գարիկի առանձնանալը տղաներից Տիկին Կարինե, փաստորեն ասացիք, որ Կարմիր շուկայի տարածքում մենակ է եղել։ Բայց ամենավերջին օրերին, լավ էսպես ասեմ, ովքեր են եղել Գարիկ Գրիգորյանի հետ։ Օրինակ այդ տեսեք, որ այդ խոսակցությունները փաստորեն հենց այնպես չեն ասում են, չէ, առանց գրակ ծուխ չի լինում, որ ստացվում է այս դեպքում արդարացի է ասված, ինչ որ խնդիրներ այդուհանդերձ կարծես թե եղել են։ Այդ վերջին օրերին, երբ որ տղաները մատնանշում են, որ տարաձայնություններ, լարվածություն եւ այլն գեներալիտետի հետ մատնանշում են կոնկրետ այդ դրվագները, ուզում եմ հասկանալ այդ օրերին ով է եղել Գարիկ Գրիգորյանի հետ, դուք տեղյակ եք։ Իր հետ սկզբից եղել է Գագոն իր վարորդը, Աշոտն է եղել, բայց իրանք միանգամից կտրուկ ասում են, որ տեղյակ չենք, չգիտենք։ Ինքը մեզ թողել է ու գնացել է մենակ, բոլոր զորքի հետ իրանք էլ են եղել, ասենք Գարիկի հետ չեն եղել, ասենք որ եկել են սմենափոխ անելու, Աշոտի հետ են եկել, Գագոյի հետ են եկել, բայց իրանք մնացել են տղաների հետ, իսկ Գարիկը մենակ է գնացել։ Դա եղել է Գարիկի ինքնուրույն որոշման արդյունք։ Ինքնուրույն որոշումը ու մեկ էլ որ պետքա հանդիպեր գեներալի հետ։ Մենակ գնացել է հանդիպելու գեներալի հետ ու տղերքից ոչ մեկին չի տա։ Ու այլևս չի վերադարձել։ Ես Ղարաբաղ որ գնացել եմ, Ղարաբաղում էլ էս տեղեկանքը տվեցին, որպես ինքը ակտիվ մասնակցել է սեպտեմբերի 28-ից մասնակցել է մինչև հոկտեմբերի 28-ը ինքը մասնակցել է այդ ակտիվ կռիվներին ու կորել է էլի Կարմիր շուկայի մոտ։ Բոլորի մոտ այդ թուղթը, այդ ամեն ինչը Այստեղ ուրեմն նշված է, որ նախնական տվյալներով Գարիկ Գրիգորյանը Մարտունի շրջանի Ալաբալի բնակավայրի ուսումնական կենտրոնի մոտակայքում անհայտ կորել է։ Մի հարց եմ ուզում այստեղ ճշտել եւ հասկանալ, իսկ կոնկրետ այդ օրը, որ օրը որ անհայտ կորել է Գարիկ Գրիգորյանը, այդ օրը ըստ մարտական ընկերների փոխանցած տեղեկատվության ռմբակոծվել է իրականում այդ տարածքը հակառակորդի կողմից։ Եղել է, այդտեղ ուժեղ ռմբակոծություն եղել է։ Դա այս դեպքում արդեն ռմբակոծություն եղել է ու այդ Գարիկի ավտոն, որ մենք գտել են, Գարիկի ավտոյի մոտ էլ այդ պաշտպանության նախարարության մեքենան էլ է տեղ եղել։ Տրաքած վիճակ, այսինքն այդ ռմբակոծությունը այդ ավտոն էլ է եղել, բայց չգիտեմ Արմին գտել են այնտեղ թե չէ։ Այսինքն այդ օրվա ռմբակոծությունից հետո հոկտեմբերի 28-ի այս նույն տարածքում տեղի ունեցած ռմբակոծությունից հետո այլ զինվորների մարմին ձեր իմացած տվյալներով գտել են թե ոչ։ Չգիտեմ։ Մեզ ասեցին մի հատ կոդ կա։ Շեշտեցիք ՊՆ-ի, նաև մեքենան, հավանաբար այնտեղ էլ երևի վարորդ պետք է լիներ կամ զինվորներ պետք է։ Այնտեղ Թուրքի կանալով էլ գրվում է, որ այնտեղ գտել են 2 հատ մարմին։ 2 մարմին։ Կա։ Այդտեղ գրված է, որ գտել ենք 2 մարմին, բայց այդ 2 մարմինը մի կոդը չի բռնում, որ ոչ թե չի բռնում, այդ կոդը չեն կարում հասկանան,
մոխրացածա չեն կարում հասկանան, թե ում մարմին, թե հիմա չեն ուզում հասկանան, թե հիմա հնարավորություն չկար էդի անեին, թե ինչեր մեզ ասին չէ ու վերջ, չէ ասելուց լավ բան չկա, չեք ասին ու կպրծնան էլի։ Վերջին անգամ պետական այրերի հետ հանդիպում որպես այդպիսին երբ է տեղի ունեցել և ում եք հանդիպել և ումից եք փորձել հետաքրքրվել, կան օրինակ լրացուցիչ տեղեկություններ, թե ոչ։ Ճիշտն ասած չէ։ Այն սկզբի ժամանակներում մենք ծնողներով շատ պայքարեցինք մեր անհայտ կորած բալեքի համար, անգամ եղավ որ մենք ճանապարհները փակեցինք, բայց ոչ մի օգուտ չստացանք, ես տենց էլ գիտեի, որ իրանք ոչ մի հարցի էլ չեն պատասխանելու իզուրա։ Այսինքն տիկին Կարինյան, տարբերություն եք նկատել Ես պետության կողմից լրիվ, այո, լրիվ անտարբերություն։ Ինչի մասին է խոսքը։ Եթե կարան ծնողներին ծեծեն, կարան քաշքշեն, կարան նստացնեն, կարան օրինակ Արսենի համար, Ղուկասյան Արսենի համար, որ միշտ մեր կողքին է։ Դե ասում են Պաշտպանության նախարարության աշխատակիցների ուղղությամբ ոտնձգություն է իրականացվել։ Ինչ ոտնձգություն, որ դուրը ծեծում ենք, ոչ մեկը չի պատասխանում։ Արսենն այն մարդն է եղել, որ բոլորիս կողքն է եղել։ Ամեն հարցում Արսենին դիմել ենք։ Արսենի կաբինետն էլ, որտեղ որ նստում էր ինքը բանը։ Պաշտպանության նախարարությունը։ Ձեր կողքին է եղել Արսենը։ Հա։ Ձեր կողքին է եղել Արսենը։ Ես որ հարց եմ ունեցել դիմելու, ես իրան դիմել եմ։ Ես իրան դիմել եմ, բա ինքն էլ մեր նման ծնող, իմ նման ինքն էլ 2 կորուստ է ունեցել։ 2 կորուստ։ Համ աղբորն է կորցրել, համ աղբոր տղուն։ Աղբոր տղուն անհայտա կորած այն աղբորն էլ վերջում էլ տղաները զոհվեցին հանուն ոչինչի։ Այո, վերջում էլ հանուն ոչինչի ու չեմ զարմանա, որ մի օր կասեն, որ ձեր տղաները որ առաջի այն սկզբի ժամանակ որ մենք մի բան է դուրս եկանք ինչի համար դուրս եկանք Ալեն Սիմոնյանն ասել էր որ ժուրնալիստ խոսում է որ այս երեխեք բանը այս գերիները դասալիք են որ իրանք գերի են ընկել դասալիք են մենք դրա համար ահագին բողոքեցինք ճանապարհը փակեցինք պայքարեցինք Դու ումն ես ասում, որ դասալիք, այսինքն ով է դասալիքը, մեր երեխեքը դասալիք էին, իմ տղեն դասալիք էր, կամ այն տղերքը, որ այսօր չկան դասալիք էին։ Ովքեր են հիշում տիկին Կարինե, Որդեկորուս մորը, ովքեր են հիշում Գարիկ Գրիգորյանին, ովքեր են ծեծում ձեր տան դուռը, օրինակ չգիտեմ, համայնքապետ, մարզային իշխանություն, մարտական ընկերներ, հետաքրքիր է ուղղակի իմանալ, այս տղաները հազարավոր մեր տղաներ իրենց կյանքով մեզ կյանք են տվել, հազարավոր հաշմանդամ տղաներ այսօր կյանքի կռիվ են տալիս, ինձ իսկապես հետաքրքիր է, ովքեր են հիշում։ Իր ընկերները հիշում են իրան, ընկերները գալիս են, այցելում են ձեզ։ Այո, այցելում են, հիմա այսօր 28-ն է իր ընկերությունը անպայման գալու է իմ տունը։ Մեզանից հետո երևի իրենք կգան։ Հա, իրանք կգան, այո, գալու են մեր տունը, իսկ պետական համակարգից մեր դուռը ոչ մեկը չի ծեծում, ոչ մեկը չի հիշում, ցավալիորեն։ Այո, ոչ մեկը, ես հələ մի օր չեմ տեսել, որ խոսքի մեկը դուրս բացի, հարցնի, ախր ինչի մասին է խոսքը, եթե այդ ծնողներին ոչ մեկը չի հարգում, ախր այդ ծնողներին ոչ մեկը չի ընդունում, չի սիրում։ Պատմությունը կսրբագրի և հուսով եմ ամեն բանի ճիշտ տեղը կդրի, սիրելի տիկին Կարինե ջան, ես ուզում եմ նաև այսպիսի մի հարց ձեզ ուղղել, ինչն է ձեզ փոփում այս ծանր հոգեվիճակ ասեմ, այս ծանր ժամանակահատվածում նաև բոլորիս համար մենք իրականում ենք ծանր օրհասական ժամեր ենք ապրում և օրեր ենք ապրում
Ինչն է ձեզ փոփում, ինչն է ձեզ ուժ տալիս, չնայած ես գիտեմ, որ դուք ուժեղ հայկին եք, ուժեղ մայր եք, հիմա որ Գարիկին հանդիպեիք, ինչ կասեիք նրան եւ ինչ զրույցներ եք դուք ունենում Գարիկի հետ առհասարակ։ Ես ու Գարիկը շատ մտերիմ ենք եղել, շատ։ Ինքը բնավորությամբ այդպես խիզախ, ասենք անկոտրում ու այդ ձևի խիստ ու բան, բայց ինքը անենց պարզ, մաքուր, հեզ, անմիջական մոտեցում ուներ, ինքը շատ էր սիրում, անընդհատ ինձի ոնց որ իմ կողքը սներ, անընդհատ ուզում էր շփվել իմ հետ, անընդհատ իմ կարիքը ինքը զգում էր, ես էլ իրար մի ուրիշ ձևի կապվածություն այո, ընկերություն, այո, ասենք իր գաղտնիքները ինձ կպատմեր, կարող ասենք կնոջը չպատմեր, բայց իմ հետ կիսվեր, մեր մտերմությունը ուրիշ ձև ա եղել, շատ բաներում, հետո ինքը շատ ջիգարով, մի տեսակ ուրիշ ջիգարով տղա ա, էլի, ես իմ բանին Իսկ հիմա ինչ եք զրուցում Գարիկի հետ մտովի, այսպես ասեմ, Տիկին Կարինե ջան։ Ես հիմա Գարիկիս, որ դուրս եմ գալիս, եթե մի հատ երաժշտություն եմ լսում, Գարիկիս նման ասում եմ, այդ երաժշտությունը Գարիկիս հետ կապված բան է, հուշերի։ Ես որ տրանսպորտ եմ նստում, ասենք մեկը տրանսպորտով անցնում է, ես նմանացնում եմ Գարիկիս, անընդհատ Գարիկը իմ հետ է, ես փնտրում եմ, մի անգամ հիվանդանոց եմ գնացել, մեր փոքրը հիվանդանոցում էր, ուրեմն ես ավտոյի մեջ նստեցի, տղես եկավ ու եկանք նստանք, բան էր մոռացել, հետ գնաց, որ վերցնեի, ես նստա ավտոյի մեջ հիվանդանոցի մոտ իրենց Գարիկի նման տենց ուժեղ բանով, սենց թիկունքով, լիքը սենց սպիտակ ալեխառը մազերով, մի հատ տղա սենց կողքից ալեկոծվեցիք։ Խոսում եմ, մամա ջան, ասե, էս ինչ բաներ տեսա, էս ինչ էր, դուռը բացել եմ, վազելով գնացել եմ դեպի այդ տղամարդկանց արանքն եմ, ու այս տղամարդուն ուշադիր նայում եմ, ինքն էլ Ղարաբաղցի տղա էր, սենց ուզում եմ, բայց որ սենց ուղղակի կողքից ինքը շատ նման էր, բայց որ սենց թեքվավ, արդեն զգացի, որ Գարիկը չի, այդ ինչ ապրում էր իմ մեջ, ես գիտեի, որ իմ բալին գտա, իրոք գտա, ասենք շատ դեպքեր ա եղել, որ ասենք տրանսպորտ, բանը, քայլելուց մեկ... Այսինքն դեռ շարունակում եք փնտրել, քայլում տղամարդ ա եղել, ասենք քայլել ա իրա նման թիկունքով բանով տղա, ասենց նայել եմ, տեսել եմ իրա նման ա, բայց ինքը չի, ես փնտրում եմ, թեկուզ ես երազներով տեսել եմ, որ իմ բալեն իմ հետ չի, իրա պապայի կողք գնա, բայց ես էլի փնտրում եմ, ես հոգով սրտով ուզում եմ, որ իմ բալեն իմ կողք կլնի, ես չգիտեմ, իսկ սփոփվելը ես սփոփվում եմ իմ թորներով, Գարիկիս երեխեքով, աշխատում եմ, որ բոլորը այս տնից անպակաս լնեն։ Դուք տանը ունեք արդեն փոքրիկ Գարիկ նաև։ Ունենք փոքրիկ Գարիկ։ Հասցրեցինք ծանոթանալ։ Փոքրիկ Գարիկ ունենք, որ իր բնավորությանը շատ նման է։ Նման է հորեղբորը։ Շատ նման է, շատ, ինքն էլ մեր տան մեջ փուճուրն է, բայց լիդեր է մեր տան մեջ ինքը։ Արդեն կանոններ ա թելադրում, մենք էլ խելոք ենթարկվում ենք։ Այսինքն սփոփիչ ուժը, անկյունը ունեք։ Ունենք, այո, ունենք։ Հպարտանում եմ իմ Գարիկով։ Ես հպարտանում եմ, որովհետև ամեն տեղից լսում եմ, որ լավ բաներ եմ լսում, որպես ուժեղ, որպես պայքարող տղա։ Էդի մի կողմից զենց թույլ ես լինում, մի կողմից ուժեղ, երկու կողմի ես կիսվում։ Մի կողքդ չկա, սիրտդ չկա, բայց այն մի կողքդ էլ ոնց որ մի աչքով ժպտում ես, մեկով լալիս ես։ Պետքա դեապրես հանուն են երեխեքի, որ կան, իր երեխեքին, որ իրանք կան, դեապրես, որ իրանց ուշ տաս, որ իրանց պապան հիմա այսօր ստեղ չի, բայց ես ուզում եմ, որ իրանց կողք լնեմ, համ պապալն եմ, համ մամալն եմ, համ պապիկ, համ տատիկ, Գարիկը արդեն թորնիկ ունի, Աստված պաղապան, որ
որ իրանք էլ իրանց լավը զգան, չգիտեմ։ Տիկին Կարնե, շատ շնորհակալ եմ զրույցի համար, շնորհակալ եմ, որ նորից գնացինք դեպի ետ, դեպի պատերազմ, դեպի ետպատերազմյան Հայաստան, մեր օրեր։ Աստված ձեզ համբերություն ուժ ու կորով տա, որ կարողանաք գոնե ձեր թորնիկներին, ընտանիքի անդամներին ձեր սերը փոխանցել, ձեզ ուժ ու կորով եմ մաղթում, խոնարհումս ձեզ եւ տա Աստված, որ Հայաստանում հավերժ լռեն զենքերը եւ գոնե մեր տղաների արածը, մեր տղաների ներդրումը, մեր տղաների ավանդը այլևս երբեք որևէ մեկը չհամարձակվի ասել, որ տղաները ընկան հանուն ոչինչի, մեր տղաներն ընկան, որպեսզի մենք ապրենք եւ ապրի սերունդը։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ Կանե ջան։